Բարև ձեզ, Քրոնիկոնի տաղավարում հյուրընկալել եմ ՀՅԴ Գերագույն մարմնի ներկայացուցիչ Ազգային ժողովի պատգամավոր Իշխան Սաղաթելյանին։ Պարոն Սաղաթելյան, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Խորհրդանշական է մեր հանդիպումը ստացվում, որովհետև նախորդ զրույցը դեռևս ընտրություններից առաջ էր եւ այլ հույսեր եւ սպասումներ կար եւ հասարակությունից եւ քաղաքական ուժերից։ Եթե ամփոփում եք, ինչ քվե է տվել հասարակությունը եւ իշխանությանը եւ ընդդիմությանը։ Իմ համոզմամբ սա շատ լավ ընտրություն է եւ արտացոլում է պատկեր, որը խնդրահարույց է եւ ընդդիմության համար եւ իշխանության համար։ Ձեր պատկերացումը ո՞րն է։ Տեսեք, եթե ընդհանուր գնահատենք, պատկերը հետեւյալն է, որ ցավոք եւ դժբախտաբար այս ընտրություններում ընդդիմությունը չի հաղթել։ Բայց չի հաղթել նաեւ իշխանությունը։ Ընտրությունները տեղի են ունեցել խայտառակ ճնշումների, ձերբակալությունների, արտաքին միջամտության, պետական վարչական ռեսուրսների այլանդակ կիրառմամբ եւ դրանով հանդերձ իշխանությունը չի կարողացել ունենալ 50+1 ձայն։ Եվ այս ամեն ինչով հանդերձ ակնհայտ գողացել են ՇՄ հաղթարած ընդդիմադիր քաղաքական ուժի Բարգավաճ Հայաստանի մանդատները։ Հետևաբար մեր դիրքորոշումը շատ հստակ է, որ այս խորհրդարան ունի եւ նրա ձևավորած կառավարությունը լրջագույն լեգիտիմության պակաս։ Այսա ընտրության արդյունքները, ընդ որում ընտրության արդյունքները իշխանությունը, որ անընդհատ դիմության ձայներն են կեղծված եւ այլ, կարծես թե այս իմաստով կոմպրոմիս կա, որ երկու կողմն էլ ընտրությունների արդյունքները դնում են հարցականի տակ։ Այս իմաստով կարելի է, եթե փորձեն գնահատել, տեղի ունեցած ընտրությունները ոչ միայն չեն հանգուցալուծել պատերազմից հետո երկրում ստեղծված համակարգային ճգնաժամը, այլ դա ավելի է խորանալու այս ընտրությունների արդյունքով, հաշվի առնելով այն մարտահրավերները, որ կա մեր երկրի առջև։ Հիմա փաստորեն արդեն խորհրդարանը մեկնարկել է աշխատանքները եւ փաստացի 5 տարի խորհրդարանում գործած Հայաստան դաշինքը կրկին խորհրդարանում ավելի քիչ մանդատներով հիմա ձեր խնդիրը ո՞րն է, ինչ հարց լուծել, արդյոք նույն մեխանիզմներ կիրառվելու կամ նույն մոտեցումն է ցուցաբերվելու ինչ նախորդ տարիներին էր, որը ըստ ձեզ ամեն դեպքում արդյունք չի տվել, որովհետև իշխանությունը նույնն է, դա ընդդիմադիր գործիչներն են խոստովանում, կարծում դուք էլ համաձայն կլինեք, թե պետք է փոխել մարտավարությունը, պետք է նոր մեխանիզմներ մշակել, ինչպես եք հաղորդակցվելու հասարակության հետ։ Նայեք, նախ մենք պետք է հասկանանք ինչ պայմաններում ենք աշխատել նախորդ 5 տարվա մեջ։ Այսի շատ կարևոր է, երբ որ այդ պայմանները, իրավիճակը, մթնոլորտը չես գնահատում կամ դրան չես անդրադառնում եւ վերցնում ես առանձին խմբակցության գործունեություն, բոյկոտել եք, գնացել եք, հարց ու պատասխան ինչ է եղել, այս չի հասկացվում այդ միջավայրը ու ընդհանրապես արդյունավետություն։ Ինչա տեղի ունեցել 21 թվականից հետո յուրաքանչյուր տարի մեր երկրի համար եղել է դաժան ողբերգական տարիների շղթա։ Ասենք ընտրություններից 6 ամիս հետո հայտարարվել է Արցախի հարցում նշաձողի իջացնելու մասին, դրանից հետո եղել է Պրահի հայտարարությունը եւ Արցախ հայտնվել է բլոկադայի մեջ։ Դրանից առաջ 22 թվականի սեպտեմբերին տեղի ունեցել մեկօրյա պատերազմ, ունեցել են 200-ից ավելի զոհ եւ Ադրբեջանը հայտնվել է Հայաստանի ինքնիշխան տարածքում, շուրջ 200 կիլոմետր քառակուսի օկուպացրել է։ Դրանից հետո 1 տարի տեղի ունեցել բլոկադա Արցախում, այնուհետև Արցախի հայաթափում, 24 թվականին Տավուշից տարածքների զիջում, այսինքն խորհրդարանական ընդդիմությունը խորհրդարանում աշխատել է այդ պայմաններում։ Եվ օրինակ ասում են այս օրերի ընթացքում, որ ընդդիմությունը նիստերից հաճախակի բացակայել է եւ չի մասնակցել քննարկումներին։ Հա, ասենք, ես իբրև այդ խորհրդարանի ամենաշատ բացակայած падգամավոր չէր կարող Արցախը լինել բլոկադայի մեջ, մենք ազգային ժողովի օրակարգ բերեինք, հայտարարության նախագիծ, լսումների օրակարգ, դատապարտող հայտարարություն, այդ օրերի թիվ 1 օրակարգից բխող հարցեր, դրանք մերժվեին ու մենք այդ մթնոլորտում գնայինք ազգային ժողովում քննարկենք օրինակ աղամանների մասին օրենսդրական նախաձեռնություն, այսինքն այս խորհրդարանական ընդդիմությունը աշխատել է այդ պայմաններում, նախորդ խորհրդարանական ընդդիմությունը, բայց ամենակարևորը թիվ 1 օրակարգային անվտանգային հարցերում ինքը միշտ առաջնագծում ա եղել, կլիներ խորհրդարանում, խորհրդարանից դուրս փողոցում։ Հիմա արդյունավետության տեսանկյունից, այո, իշխանապողություն տեղի չի ունեցել, բայց եթե այս ընտրությունների արդյունքում այս իշխանությունը այսքան խայտառակ պայմաններում
չի կարողացել 50+1 ունենալ, դա նաև այս խորհրդարանական, նախորդ խորհրդարանական ընդդիմության արած աշխատանքի արդյունքն էր։ Իսկ ինչ վերաբերում է նոր այս նստաշրջանին, առնվազն մեր մասով ասեմ, որ այն սպառնալիքները, որի մասին խոսել ենք, այն խնդիրները, որոնք բարձրաձայնել ենք, դրանք ոչ միայն վերացած չեն, այլ առաջիկայում դրանք նոր զարգացում են ստանալու։ Հետևաբար մենք որքան էլ այս օրերին փորձենք խոսել կենցաղային հարցերի մասին, սոցիալ-տնտեսական խնդիրների մասին, տնտեսության, առանձին պաշտոնյաների վարքի մասին, միևնույնն է, մեր երկրի թիվ 1 օրակարգը առաջիկայում հետևյալն է՝ հայ-ադրբեջանական հարաբերություններ, դրանից բխող այսպես կոչված խաղաղության պայմանագիր, սահմանագծում սահմանազատում, Ադրբեջանի պահանջով Հայաստանում սահմանադրության փոփոխության խնդիր եւ նոր տարածքային զիջումներ, որ խոսում է Ադրբեջանը, իսկ Հայաստանի իշխանությունները հաստատում են, միջայլոց շատ ուղիղ հարց եմ տվել, լսել եք այդ պատասխանը, որ իրենք չեն ժխտել Տիգրան հանձնելու հեռանկարը։ Հետևաբար գլխավոր օրակարգերը մնում են դրանք, նաեւ մեր երկրի արտաքին քաղաքականությունը, աշխարհաքաղաքական իրավիճակը պայմանավորված ԵԱՏՄ-ով եւ վերջին շրջանի հայ-ռուսական հարաբերությունների այս զարգացումներով։ Դրանք են լինելու, իսկ ընդդիմությունը պարտավոր է դրա պլանավորի իր աշխատանքները։ Թվարկածների մեջ լուսավոր կետ չնկատեցի, պարոն Սաղաթելյան, բայց միևնույն ժամանակ ընդդիմությունը մեղադրանք հնչեցնելը ընդդիմությանը հասարակությանը դա ամենահեշտ բանն է, բայց երբ նայում ենք հնարավորությունների, ես հանրության, դուք չեք հնչեցնում, դուք բացատրում եք։ Բայց այնուամենայնիվ կա հանրության շրջանակում այնպիսի մի զանգված, որը քաղաքականացված զանգվածն է, բայց մեղադրում է մանդատներ վերցնելու մեջ, հետո չվերցնելու մեջ, ընտրությունների մասնակցել չմասնակցելու մեջ։ Հիմա եթե նայում ենք անգամ ընդդիմության գործիքակազմը, դրանք նեղ են շատ կամ գուցե նաև գոյություն չունեն իշխանության հետ մենամարտի ճակերտավոր մտնելու համար։ Այդ թվարկած օրակարգերում ինչ փոփոխություն կարող է անել իշխանությունը։ Եվ մյուս հարցս միանգամից մենք չենք ավելի շատ սևեռվում ռադիկալ ինչ-որ բաների վրա եւ օրինակ հանրության քննարկման առարկա դարձում այս, որ այդ ընդդիմադիրը բարևեց իշխանավորին, իշխանավոր ասաց շնորհակալություն ձեզ, այս մանր հարցերը բերում ենք օրակարգ եւ սկսում ենք պատտվել դրա շուրջ։ Իդեպ խորհրդարանում էլ ամսի 2-ից հետո շատ քիչ են քաղաքական ելույթները, դեռևս խոսում են ամենքը իրենց մասին, իրենց հարազատի մասին, իրենց կնոջ, ամուսնու եւ այլնի մասին։ Ինչ եք անելու այս նեղ իրավիճակում։ Տեսեք, այն որ խնդիրներ կա, դա ակնհայտ է եւ չափազանցություն չի։ Հիմա երբ որ մենք վիճակին իրական գնահատական ենք տալի, եթե փորձում են դա ներկայացնել իբրև չափազանցություն, իբրև ծայրահեղություն, կարող են փորձել, բայց իրականում ինչ որ ասում են, 5 տարի առաջ ինչ ասել ենք, դժբախտաբար հերթով իրականություն է դարձել։ Հիմա մենք ասում ենք, երկիրը ձեր վարած արտաքին քաղաքականության, արկածախնդրության պատճառով փլուզելու եք մեր ողջ երկրի տնտեսությունը։ Հիմա ասում են չէ։ Իրականում ինչ է կատարում, արդից օգտվելուց աշխարհաքաղաքական հարցին մեկ անգամ եւս անդրադառնամ։ Արևմուտքը այսօր ինչ է պահանջում Հայաստանից։ Պահանջում է, որպեսզի այս թեման իմիջայլոց պոպուլյար թեմա չի, այս թեման կրեդիտ չի բերում այսօր խոսապում են քաղաքական գործիչները, հաճախ լրագրողները, վերլուծաբանները խոսել այս թեմայից, որովհետեւ ով որ իրականության մասին խոսում է, իրան ասում են 5-րդ շարասյուն, հակապետական ուժեր պայքարում են Հայաստանի ինքնիշխանության դեմ։ Բայց իրականում այս 3 գնահատականը վերաբերում է այսօրվա իշխանությանը, որովհետև ինչա տեղի ունենում։ Արևմուտքը պահանջում է ըստ էության Հայաստանը դուրս գա հապկից, ԵԱՏՄ-ից, Հայաստանի տարածքից դուրս գա ռուսական բազան եւ Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանում զրոյացվի։ Դրա փոխարեն Արևմուտքը Հայաստանին չի առաջարկում, որ մաս դարձիր Եվրոպական միությանը, ԵԱՏՄ-ի փոխարեն, հապկի փոխարեն ՆԱՏՕ-ին, չկա չէ՞ այդ հեռանկար ընդհանրապես։ Իսկ ռուսական ռազմաբազան ինչով են փոխարինելու, չգիտեմ։ Այսինքն իրականության մեջ սա է տեղի ունենում։ Ստեղից դուրս արի, դրա դիմաց ստանալվես մի հատ պոնչիկ, չգիտեմ, այսինքն գործնականում ոչինչ։ Եվ այսօրվա իշխանության վարած արտաքին քաղաքականության արդյունքում Հայաստանը հայտնվել է աշխարհաքաղաքական բախման ազդեցությունների մի կետի, որը վնասակար է լինելու։ Իսկ իշխանության շահը ո՞րն է հայտնվել այդ կետում։ Շատ պարզ, իշխանությունը
նույն այս ընտրությունների ժամանակ ամբողջությամբ ստացել է Արևմուտքի աջակցությունը։ Հայաստանում դժբախտաբար այս իշխանության վարած քաղաքականության արդյունքում բոլորը միջամտում են Հայաստանի ներքին գործերին։ Այս իշխանությունը, որը հաճախ խոսում է ինքնիշխանության մասին, ինքը Հայաստանի ինքնիշխանությունը ու այսօրվա իշխանության ինքնիշխանությունը հասցրել է պլենդուզի մակարդակի։ Ունեն պարտավորություններ ստանձնած, որը պետք է իրականացնեն։ Այլ բացատրություն չկա, եւ մենք աշխատելու ենք առաջիկայում այս պայմաններում եւ այս մթնոլորտում իր բոլոր հետևանքներով։ Ինչպես է ստացվել, որ իշխանության քարոզչամեքենային հաջողվել է հանրությանը համոզել, որ եթե Թրամփը Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը անվանական աջակցություն է հայտնում Նիկոլ Փաշինյանին, դա ներքին գործերի միջամտել չէ, բայց երբ Ռուսաստանի նախագահն ասում է թույլ տվեք, որ բոլոր ուժերը մասնակցեն խորհրդարանական ընտրություններին, դա վտանգում է Հայաստանի ինքնիշխանությանը։ Հասարակության հետ հաղորդակցվելու խնդիր ունի ընդդիմությունը։ Այո։ Ընդդիմության ամենամեծ խնդիրը հենց դա է։ Իսկ իշխանության ամենամեծ առավելությունը, որ կարողանում էր տեղեկատվական, քարոզչական, ես ասում եմ դա ահաբեկչական համակարգ է մի հատ։ Դրանով մեր ժողովրդին խաբել, մոլորեցնել, իրականությունը կեղծել, բոլոր իրադարձությունները 180 աստիճանով փոխել եւ այդ կերպ ներկայացնել։ Սա այս իշխանության ամենամեծ առավելությունն է, որը կարողանում է նաև վերարտադրության գործում օգնել նպաստել իրենց բոլոր հակապետական, հակահայկական որոշումները բխեցնել մեր թեիփեր պայքարում են Հայաստանի ինքնիշխանության համար։ Այո, ես ընդունում եմ, որ մեր ամենամեծ բացը, խնդրեմը ընդդիմադիր դաշտի հենց դա է, որ քարոզչական, տեղեկատվական դաշտում մենք պարտվում ենք։ Պարոն Սաղաթելյան, չեք կարծում, որ նոր աշխարհակարգի ձևավորմանը զուգահեռ ամրապնդված այս իշխանությունը փոխվելու այն ժամանակ, երբ կփոխվի աշխարհակարգը, արդյոք անիմաստ չի պահանջել իշխանափոխություն այս փուլում, որտեղ հիմա աշխարհակարգի վերադասավորում է ոչ թե փոփոխություն։ Հիմա արևմուտքն է գծում այստեղ, թե ով որտեղ ոնց դասավորվի եւ իշխանությունն ունի այդ աջակցությունը։ Պետք է աշխարհակարգ փոխվի, որ փոխվի իշխանությունը։ Չէ, դա ամենավատ բանն է, որ կարելի է մտածել։ Եթե այդպես մտածել, ուրեմն մենք անելիք չունենք։ Իսկ պետք է նստենք, տեսնենք մեր հետ ինչպես են վարվում եւ մեր ճակատագիրը որտեղից ինչպես են որոշում։ Ընդհակառակ ես կարծում եմ, որ մեր ճակատագիրը մեր ձեռքում է եւ եթե Հայաստանի ապագայի հետ կապված տարբեր աշխարհակաղակական կենտրոններում կան մշակված սցենարներ, դա կարող է խափանել բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այսինքն այդ խաղաքարտերը կարող է խառնել բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով ասի տեր է իր հավաքական իրավունքներին, տեր է իր ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ չի հրաժարվում իր որևէ իրավունքից եւ ամեն ինչ անի երկրում փոփոխության հասնելու համար։ Մենք պետք է գնանք այդ ուղղությամբ։ Այդ խոսակցությունը, որ տարածում է մեզանից ոչինչ կախված չի, աշխարհը կորոշի ով է Հայաստանի իշխանությունը, դա հաճախ նաև անում են մեր ժողովրդի մասնակցությունը եւ դերակատարությունը քաղաքական process-ներին չարժևորելու եւ անտարբերության տանելու համար։ Իսկ մենք ոնց ենք աշխարհին մեսեջ ուղարկելու, ինչ մեխանիզմով, փողոցում, որտեղ ինչպես ասենք, որ մենք ենք որոշ։ Հիմա տեսեք, երբ որ քիչ առաջ ասում եք անարդյունավետ էր, օրինակ մենք այս անարդյունավետ իշխանափոխության մասը շատ են խոսել, շատ են քննադատել, գիտեք ինչեր են արել, բայց պատմության մեջ ինչ որ մի շրջան բոլորը սկսելու են կարևորել այն տարիների առնվազն դիմադրությունը, որ Հայաստանի փողոցներում կար։ Հայրենիքի փրկության շարժում, դիմադրության շարժում, սրբազան շարժում, առնվազն այդ օրերին այդ շարժումները կարևոր էին նրանով, որ աշխարհին ցույց ենք տալի, որ ինչ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, դա հայ ժողովրդի հավաքական տեսակետը չի։ Մեր երկրում, մեր քաղաքացիների, հայրենակիցների բավականին զգալի մաս ոչ միայն դեմ այս վարվող քաղաքականությանը, ոչ միայն հաշտ եւ համերաշխ չի սրա հետ, այլ նաեւ դուրս է եկել փողոց պայքարել։ Այո, մեր ուժերը չի բավարարել հասնել փոփոխությանը եւ պետք է առաջիկա պայքարում ցույց տանք։ Այն հարցին նաեւ նախորդ կարճ պատասխանեմ, որ այո, մեր խորհրդարանական գործիքակազմը միայն բավարար չէ երկրում փոփոխության եւ իշխանափոխության հասնելու համար։ Դրան պետք է ավելանա Հայ Հանրապետության
հրապարակներում, փողոցներում մեր ժողովրդի ուժը, աջակցությունը եւ միայն այդ համատեղ պայքարի եւ ուժերի միավորման դեպքում մենք կարող ենք փողոց, խորհրդարան հասնել հաջողության։ Պարոն Սաղաթելյան, դուք վստահաբար մի քանի շարժումներում լինելով հանդերձ ուսումնասիրել եք կամ հասկացել եք կամ եզրակացության եք եկել առայն, թե ինչու փողոց մարդիկ դուրս չեն գալիս։ Վերջին շրջանում մենք այլևս չենք նույն ընտրություններում, սահմանադրական դատարանում բողոքարկվում էր այդ արդյունքները եւ այլն, բայց հասարակության արձագանքը փողոցում չկա, ինչով է դա պայմանավորված։ Եվ արդյոք ամեն շարժումից հետո հասարակության մի զանգվածին հետ ուղարկելը կամ էլի իրենց պատկերացումով կամ գնահատականով արդյունքի չհասնելը չի բերում նրան, որ հաջորդիվ ավելի քիչ մարդ է դուրս գալու փողոց։ Ուրեմն ձեզ ասեմ, որ ժողովուրդ ինքնաբուխ փողոց դուրս չի գալի։ Նախորդ շարժումներին այնպես չի, որ ժողովուրդը ինքնաբուխ ինքնակազմակերպվել եւ դուրս է եկել փողոց։ Դա քաղաքական ուժերի պարտավորությունն է։ Դա քաղաքական ուժերի անելիքն է։ Ինչ չեն անում լավ քաղաքական ուժերը։ Եթե դուք նայեք այդ շարժումների ընթացքում հսկայական ջանք է ներդրվել։ Հիմա տպավորություն է շատերի մոտ, որ մարդիկ հավաքվել էին հրապարակում, մենք էլ գնացել բարձրախոսը վերցրել էինք, մարդկանց փորձում ենք ղեկավարենք, չէ, դա արվել է։ Դա եղել է, որ պատասխանատվության տակ են մտել մարդիկ, փորձել են կազմակերպել, մեր հայրենակիցներին հրապարակեն, հրավիրել եւ միասին դուրս են եկել պայքարի։ Սա մեկ։ Իսկ ինչ վերաբերում է, որ շարժումներից հետո մարդիկ հիասթափվում են, եթե դուք նայեք այդ դինամիկան, ամեն մի շարժում նախորդից ավելի շատ մարդ է դուրս եկել փողոց։ Ես հիշում եմ 20 թվականին, երբ որ մենք հանրահավաքներ էինք անում, ճանապարհ էինք փակում, մեր կողմնակիցները 90%-ը առաջի անգամ էր նման գործընթացի մեջ, դաժե վանկարկումները չէին կարողանում անել։ Այս վերջի ցույցերի ժամանակ պրոֆեսիոնալներ էին, այսինքն ինքնակազմակերպվում էին արդեն, գիտեին ով ինչ պետք է աներ։ Հետևաբար այդ շարժումները, այո, ամեն շարժումից հետո երբ որ չի ստացվել հիասթափության մի շբան է հետևել, բայց ամեն անգամ մենք եւս փորձառություն ենք ձեռք բերել։ Հիմա այո, նաեւ մեր սխալների, մեր բաց թողումների, իսկն այդ ամեն անգամ ընկնել վեր կենալուց հետո մենք նաեւ փորձ ենք հավաքել, նաեւ ուժեղացել ենք, նաեւ մեր թերություններն ու բացերն ենք հասկացել։ Միասնականությունը պակասում է ընդդիմության։ Իհարկե պակասում է։ Իհարկե պակասում է։ Ես հիմա ուրախանում եմ, որ շատ-շատերը խոսում են միասնականության, պայքարի բանի մասին, այսինքն գիտեք նաև ինչն է խնդրեմ։ Բոլոր նրանք, ովքեր առնվազն պատասխանատվություն տակ են մտել, փորձել են իրավիճակ փոխել։ Եթե չի ստացվել, թիրախ են դարձել։ Այսօր շատերը, որ մտքներին կա, ուզում են ցանկություն, բայց համարձակությունը չի երիկում, որովհետև մտածում են, եթե հանգարց չստացվի, այլ այս ամբողջ հարվածը գալու է մեր վրա։ Այսինքն իրականության մեջ քննադատվել, թիրախավորվել, բայց իշխանությունը դրանից չի վախենում։ Բռնաճնշման են ենթարկվել նրանք, ովքեր առնվազն փորձ են արել, իսկ նրանք, ովքեր որևէ բան չեն արել, շարունակում են անպատասխանատու հայտարարությունները եւ ոչինչ չանելը։ Իշխանության դիմաց առնելու միակ ճանապարհը դիմադրությունն է։ Ես ասել եմ ու շարունակում եմ դա պնդել եւ դա է ճանապարհը։ Հակառակ պարագայում այն ինչ որ այսօր կատարվում է օրինակ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, սա խուլիգանություն է։ Սա սեփականության խլում է բոլոր կանոնները ոտնահարելով։ Իմիջիայլոց կարճ նաև ժողովրդավարության մասին երկու բառ ասեմ։ Այս իշխանությունը միշտ ձև է բռնում, որ ինքը ժողովրդավար, կամ մեր երկրում կա ժողովրդավարություն։ Ժողովրդավարության համար գոյություն ունի 4 կարևոր սկզբունք, 4 կարևոր իրավունք, որ եթե ուզում ես քո երկրում լինի ժողովրդավարություն, դա սրբորեն պետք է պահես։ Եթե այդ իրավունքները ոտնահարված են, դու ժողովրդավարության հետ կապ չունես։ Դա առաջինը, ընտրելու եւ ընտրվելու իրավունքն է, ազատ խոսքի իրավունքն է, սեփականության իրավունքը եւ աշխատանքի։ Մեր երկրում միայն ԲՀԿ-ի շուրջ այդ բոլոր իրավունքները խախտվել են։ Այո։ Միայն ԲՀԿ-ի, մեկ ամսում։ Ու համայնքային ղեկավար են տրվում, եթե դուրները չի գալի, ձերբակալում են։ Վարդան Ղուկասյանից մինչև Հայաստան Հանրապետության մնացած համայնքի ղեկավարները։ Ընդդիմադիր հայացքների համար մարդկանց սեփականությունը խլում են։ Աշխատանքի իրավունքը պահպանված չի, այլ հայացքների համար հեռացնում են աշխատանքից։ Ազատ խոսքի համար ձերբակալում են։ Հետևաբար այս իշխանությունները ժողովրդավարության թշնամին են եւ գնում են Հայաստանում մեկ մարդու բռնապետություն կառուցելու ճանապարհին եւ
այդ ընթացքում իրեն օգնում են Հայաստանի դատախազությունը, քննչական մարմինները, ազգային անվտանգության ծառայությունը եւ ուժային մյուս կառույցները, որոնք չեն ծառայում այլևս Հայաստանի Հանրապետությանը, այլ ծառայում են մեկ անձի, շարունակ կատարելով նրա ապօրինի հրահանգները եւ որոշումները։ Ու այս ֆոնի վրա խոսում են բարեկրթության մասին։ Իդեպ այդ բարեկրթության մեսիջը ինձ թվում է, նույնիսկ ես իմ օրինակը բերեմ առանց որևէ մեկին հողում տալու, հոգնեցուցիչ է անդադար բերել տեսանք միջանցքում, որ այս երկու քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչները իրար զրուցում են։ Գիտեք, քաղաքակրթության դարում այո աշխատում են նույն տեղ եւ կարող են զրուցել եւ կարող են բարևել եւ դա քննարկման առարկա։ Հետո այն մենամարտերը, որոնք տեղի էին ունենում, ընդ որում երբեմն նաեւ խմբակային նախորդ խորհրդարանում, կարծում եմ դրանից եւս հոգնել ենք։ Առհասարակ մենք աղմուկից հոգնել ենք։ Գուցե ճիշտ է այդ բարեկիրթ մեծագույն ջանք թափելով, ինչպես ձեր խմբակցության անդամներից մեկը ասաց, բարեկիրթ պետք է լինել բոլոր տեղերում եւ բոլոր հարթակներում, բայց գուցե խորհրդարանից պետք է սկսել, հետո տանել մյուս հարթակներ։ Մենք դեմ չենք դրան։ Այդ բախումները, որ տեղի են ունեցել նրա համար, որ մենք չենք զիջել մեր սկզբունքները, առաջնահերթությունները, կուլ չենք տվել անբարեկիրթ վերաբերմունքը, արդյունքում տեղի ունեցել այդ բախումները։ Եթե իշխանությունը չի գնում այդ ճանապարհով, մենք հարց չենք տեսնում, բայց դա չի նշանակում, որ մենք երբևէ կարող ենք հաշտ լինել այս իշխանության հետ, համաձայն լինել նրա վարած քաղաքականությանը եւ որևէ կերպ որևէ ձևով համագործակցենք այս իշխանության հետ, որովհետեւ նախ հաշվի առնելով իրենց նախորդ 8 տարիները եւ նաեւ այն քաղաքականությունը, որ իրենք իրականացնում են։ Բայց սրանով հանդերձ մենք պատրաստ ենք այո խորհրդարանում խորքային, քաղաքական, գաղափարական բանավեճ եւ այո ես համաձայն եմ ձեր հետ կենցաղային եւ անձնական հարցերը չպետք է դառնան գլխավոր օրակարգ, որովհետեւ մեր երկիրը ունի անվտանգային լրջագույն սպառնալիքներ եւ ունի խորքային գաղափարական, քաղաքական տարբերություն կա, գոյություն ունի այսօրվա իշխանության եւ ընդդիմության միջեւ։ Հետևաբար սա լավ հարթակ է նաեւ այս տարբերությունների մասին խոսելու, մարդկանց բացատրելու, նախաձեռնություններով հանդես գալու եւ սրանց վարած քաղաքականության դեմ պայքարելու։ Այո, որովհետեւ չի նշանակում, եթե բարևում ես ինչ-որ մեկին, ուրեմն դուք իսում ես նրա քաղաքական օրակարգը։ Այդ հասարակությանը սևեռել դրա վրա։ Էլի, բայց դուք տեսեք։ Օրինակ ազգային ժողովից պատվիրակություն է գնացել գործողման։ Այդ պատվիրակությանը պաշտոնական Գերմանիայի օրինակով են բերում, հրավիրել են ճաշ։ Մեր խմբակցությունից մի падգամավոր ընդդիմադիր, որը մասնակցում էր այդ պատվիրակությանը, գերմանական կողմի հրավերով գնացել են ճաշ։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական падգամավորը կամ ազգային ժողովի նախագահան, հետո այդ падգամավորին երեսով է տալի հրապարակային, որ դու մեր հետ եկել ես ճաշ։ Հասկանում եք։ Ու ընդդիմություն ձևացող ինչ-որ մի հատված էլ վերցնում դա օգտագործում է Հայաստան Դաշնքի դեմ օրինակ։ Երբ դրանք այսինքն այս կուտը գցում է իշխանությունը կամ ԵԽՎ երկու падգամավոր ընդդիմադիր եւ իշխանության, ինչ որ Հայաստանին վերաբերող մի հարցում մի քննարկում են անում, որովհետեւ տեղ կա պետություն էս ներկայացնում, չէ՞։ Այդ ընթացքում կարող է սուրճ են խմել։ Դա վերցնեն, օգտագործեն ընդդիմության դեմ ու ով անում դա։ Դա նկարում է հրապարակում է իշխանության։ Ես ասեմ, ցույց են տալ, դա տեսեք ես ասեմ, երբ այն մարդը, ով թիրախավորվում է այդ հարցերով, դրանց հետ չի անտեսում է այդ ամեն ինչը 1, 2, 3 անգամ, նրանք այլևս դա չեն անում։ Ոչ այն մասը, որը վերցնում է իշխանության պասը, այսպես ասած, ոչ էլ իշխանությունը։ Երբ մենք դարձում ենք, սկսում ենք անդադար արդարանալ ինչ-որ մի բանի շուրջ, դա դառնում է դարերի հիշողության թեմա։ Եվ հետեւաբար պետք է հասկանանք, որ այսպեսին է երկու ծայր ունի, էլի, մյուս կողմից էլ, եթե դու չես արձագանքում, օրինակ ես ընդհանրապես այդ ինչ խոսային կգրեն եւ այլ սովորություն չունեմ անդրադառնալ։ Թե կարելի մեկ անգամ շատ անկեղծ արձագանքել։ Բայց հետո հասկացել եմ, որ շարունակ այդ թեմաներին եթե չես արձագանքում, չես բացատրում, այն ձեր ասած ճիշտ կոմունիկացիան չի լինում, մարդկանց մոտ նստվածք է թողնում։ Հետևաբար երբեմն պետք է նաև արձագանքել։ Հետևաբար նաև երևի մեդիաներն էլ դեր ունեն, չգիտեմ, որ քննարկման թեմա չդարձնեն մի փոքր դրվագ, որը անկարևորում է մի շարք հարցեր։ Անդրադառնալ, դուք թվարկեցիք տնտեսական խնդիրները եւ այլն, դրան գումարվել է նաև տասնյակ հազարավոր մարդկանց գործազրկությունը, հարկադիր պարապուրտը պայմանավորված Multigroup կոնցեռնի մի շարք ընկերությունների հետ։
Իշխանությունը ԵԱՏՄ-ն պահանջում է հանդրակվել, Ադրբեջանը պահանջում է հանդրակվել, ոմանք դա վերլուծում են, որ պահանջում են, որովհետև չեն հավատում իշխանության խոստումներին եւ դրա համար ուզում են փաստ։ Տնտեսապես կայուն վիճակում չէ Հայաստանը, սրացումներ են գնում, հերթական սահմանափակումը 3 եղավ, նաեւ որոշ տնտեսագետներ աղաղակում են, որ նաեւ ներկրվող ապրանքի վրա կարող է սահմանափակում լինել, իսկ դա բերելու է կոլապսի։ Որն է ելքը։ Ելքը, որ իշխանությունները խելքները հավաքեն գլուխները եւ Ռուսաստանի հետ կարգավորան հայ-ռուսական հարաբերությունները։ Հակառակ պարագայում սա երկիրը տանում է նոր արկածախնդրության, որի համար վճարելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ մեր ժողովուրդը։ Նիկոլ Փաշինյանը իր վարած քաղաքականությամբ ինչպես կործանել է Հայաստանի անվտանգային համակարգը եւ մեր երկրի անվտանգության իմաստով դարձրել խոցելի, նույնը այս քաղաքականությամբ անելու է տնտեսության պարագայում։ Դա ակնհայտ է։ Դա ասել ենք ընտրություններից առաջ, դա խոսել ենք վերջին 1 տարվա ընթացքում եւ հերթով սա իրականությունը դառնում։ Եթե խելքները չհավաքեն գլուխները, չվերականգնեն այդ հարաբերությունները, դա երկիրը նոր արկածախնդրության տանելու մի process է։ Այսինքն խնդիրը միայն Հայաստանի Հանրապետությունն է եւ կարգավորման բանալին Հայաստանի Հանրապետության իշխանության ձեռքում է եւ երկրորդ դուք ասում եք անվտանգությունը խոցել է դարձել եւ այլն, իրենք ասում են խաղաղության օրակարգ ունենք, 2 տարի է զինվոր չի զոհվում։ Գիտեք, խաղաղության օրակարգ այս իշխանությունը չունի։ Այս իշխանությունը ունի շարունակ զիջելու օրակարգ։ Այսօրվա պայմանական զինադադարը մի շարք զիջումների դիմաց զինադադարը Սա խաղաղություն չի վերջնական, որովհետև Ադրբեջանը շարունակում է Հայաստանի առջև դնել նոր պահանջներ։ Երեք Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հայտարարություն արեց, այնուհետև Հաջիևը հայտարարություն անեց, Հայաստանի սահմանադրությունը պետք է փոխեք, այդ եթե հաջողվի փոխեն դրանից հետո նոր պահանջներ են դնելու։ Հայաստանի տարածքից 200 կիլոմետր քառակուսի օկուպացվածը, սրա խաղաղությունը, սա պայմանական զինադադար է նոր զիջումների դիմաց։ Իրենք օրակարգ չունեն։ Իսկ ինչ խաղաղության, այսինքն այն ինչ որ կա խաղաղության հետ կապ չունի։ Հիմա որքան ուզում ասան, էլի։ Այսինքն, տեսեք, եթե դու շարունակ առանց կրակոցի տալիս ես, ինչ ասում են, անում ես, այո, կրակելու անհրաժեշտություն չկա, որովհետև իսկ եթե չանի կրակեն, վատ ձևակերպում արեցի, բայց հակադարձումը իրենց դա է։ Իսկ մենք ինչ ենք անում։ Լավ, մինչև ուր։ Այդ դեպքում մինչև ուր։ Մինչև կառավարական դաչայի շրջանակները, ինչպես դիմակայել, օրինակ Ալիևի պահանջը չկատարել, բայց պետքա կարողանա իրեն պաշտպանել։ Դրա համար պետքա մարտունակ եւ ժամանակակից բանակ, ճիշտ արտաքին քաղաքականություն, երկրի ներսում կայունություն եւ համերաշխություն։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս 3 ուղղությամբ ձախողել են։ Նոր իշխանությունը կարող է այս 3 խնդիրները լուծել, այո, 8 տարի անցել է։ Պատերազմից 6 տարի անցել է։ Բանակը վերականգնվել է, թե ավելի վատ վիճակում այսօր։ Ինչպիսին է մեր բանակի բարեհոգեբանական վիճակը։ Այն դիրքերը, որ պայմանական նկարում են, ցույց են տալի, 3 հետ կմի հոդված էր գրել։ Վարժական հավաքների։ Այո։ Այսինքն խոսելու բան էլ չէ, էլի։ Հիմա էսա իրականությունը հնարավոր է փոխել, այո։ Այս ամեն ինչի խորքը խնդրեմը այսօրվա իշխանությունն է։ Իր էությամբ, իր բովանդակությամբ, իր վարած քաղաքականությամբ, իր մտածելակերպով եւ իր գաղափարախոսությամբ։ Այն ընթացքը, որով տանում են մեր երկիրը, սա կործանման, ինքնաոչնչացման ճանապարհ է։ Սա չափազանցություն է ոչ, որովհետեւ այն ինչ որ տեղի ունեցել նախորդ 8 տարվա մեջ, եթե մենք միասին 6 տարի առաջ օրինակ այս օրերին ասենք, որ Արցախը հայաթափվելու է, Թուրքը հայտնվելու է ջերմուկում եւ Վարդենիսում։ Ձեզ հարցնելու էին այդպես ուր են, բա Չէ, այսինքն եթե 6 տարի առաջ սա ասեինք, առնվազն կասեին խելագարա, չէ՞, ինչ ես խոսում, ոնց կարա այդ իրականը, այս ինչ ես ասում։ Բայց այսօր դա դաժան ողբերգական իրականություն է։ Հիմա որ գոռում են ուր է 300,000 ադրբեջանցիները ասել եք, չեն եկել։ Ես էլ ասում եմ, եթե դուք մնաք իշխանության, կտեսնեք ու ոչ միայն Երևանի փողոցներում, այլ հենց այդ խորհրդարանում։ Այո, մենք կլնենք բանտերում, ԿՊ-ն ու թուրքերը այդ խորհրդարանում։ Չափազանցությունը չէ, չափազանցություն չի։ Եթե մնան դա է լինելու։ Հիմա պետք չի, մարդիկ ասել են, այլևս անհրաժեշտություն չկա, դա տանենք տանկերով։
Դա կանեն փողով, դա կանեն տնտեսությամբ, կար ժամանակ հետո կունենան իրենց լրատվամիջոցները, իրենց արդեն պաշտոնական կուսակցությունները, տնտեսության 80%-ը կվերցնեն իրենց, ռուսներին տարածքից դուրս կհանան։ Այդ ռուսների մասով իշխանությունը իր հակադարձումն ունի, բերում է Արցախի օրինակը։ Բայց համաձայնեք, որ լավ օրինակ է անկախ ամեն ինչից, որովհետև նայեք, ռուսները մեղավոր են, նախկինները մեղավոր են, ղարաբաղցիք մեղավոր են, բայց այս իշխանությունը որևէ պատասխանատվություն չունի այս ամեն ինչի համար։ Այդտենց չի լինում, այլ։ Իսկն բոլորը մեղավոր են, բացի այսօրվա իշխանությունից։ Չի լինում այդտենց։ Այս ամեն ինչը տեղի է ունեցել այս իշխանության տարիներին։ Ռուսա խաղաղապահները Արցախում իրենց ճիշտ են պահել, ոչ։ Բայց Հայաստանի իշխանությունները իրենց թեկուզ արդարանալու համար հիմք են տվել Պրագայի հայտարարության։ Երբ որ ասում ենք, այս ինչ արեցիք, դրան են հղում անում։ Թող չտային այդ հիմքը, խայտվեցին։ Ու տարբեր բաներ էլի, այսինքն որոնց մասին խոսել ենք բազմիցս։ Արտաքին անկայունության ֆոնին ինչու ստեղծել անկայունություն ներսում։ Թեկուզ Գագիկ Ծառուկյանի օրինակին, որովհետև Գագիկ Ծառուկյանը ունի մեծ ռեսուրսներ, հնարավորություններ, կապեր արտաքին աշխարհի հետ, տարբեր երկրների հետ եւ ունի նաեւ անձնական կապեր, ինչպես տեսել ենք տարբեր Հայաստանի քաղաքացիներին հասնելու օգնության եւ այլն։ Եվ ի վերջո Սփյուռքում եւ մի շարք երկրներում հայտնի անձ է։ Ինչու հանկարծ դարձնել վրեժխնդրություն եւ ոչ թե գնալ լուծումների ճանապարհով եւ այլ տնտեսական խնդիրները եւս 10,000 եւ ավելի աշխատողներով խնդիրներով չավելացնել։ Գիտեք, այս իշխանությունը առաջին օրվանից գնում է վրեժի ճանապարհով։ Եվ ինքը նաեւ դրանով սնուցում է իր ընտրազանգվածի որոշ մասի։ Դա էլ արդեն իր ազդեցությունը թողել շատ։ Թողել է իհարկե, բայց ինքը, եթե նայենք այս 8 տարին, ստեղծել քաոս, լարվածություն, վրեժի մթնոլորտ եւ սրանով փորձել նաեւ այդ իր վերարտադրությունը ապահովել։ Խորքի մեջ Հայաստանում տեղի ունենում սեփականության վերաբաշխում, մեկ, երկրորդը փորձում են ընդդիմադիր քաղաքական միավորներին, որոնք կարող են դառնալ դիմադրության օջախներ, այդ օջախները ոչնչացնել, որպեսզի կարողանան խոնարհաբար իրականացնել Թուրքիայի եւ Ադրբեջանի պահանջները։ Այսօր դա տեղի ունենում Գագիկ Ծառուկյանի հետ, դրանից առաջ տեղի էր ունենում այլ քաղաքական գործիչների հետ, վաղը տեղի կունենա մեկ այլ ուժի եւ քաղաքական գործիչի հետ, այսինքն սա շարունակական process է, սրա դիմացը պետք է առնվել։ Այսօր Ծառուկյանի դեմ այդ ամեն ինչ անում ամենաայլանդակ եւ լեկտիվ ապօրինի միջոցներով անելու են մեկ ուրիշի, որովհետեւ սա սրանց ձեռագիրն է։ Իրենք ատում են կայացած մարդու, իրենք ատում են հեղինակություն, ճանաչում, ունեցվածք ունեցող մարդու։ Սա այս իշխանության տեսակն է։ Ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ սրա մասին խոսելու, այսինքն եթե մեր երկրում որևէ մեկը իր լվացքի մեքենան ապառիկով չի արել, դա չի նշանակում, որ անպայման այդ մարդը գող է, թալանչի է, կաշառակեր է։ Մեր երկրում եղել են բազմաթիվ մարդիկ, ովքեր իրենց մասնագիտական կարողության, կառավարական հմտությունների միջոցով կարողացել են բարիք ստեղծել, ունեցվածք ունենալ։ Այսինքն սրանք ատում են նման մարդկանց։ Դա ասես բան, նկարագիր է։ Հետևաբար այս ամենաայլանդակ ձևով փորձում են դա անել, բայց գիտեք ինչ կա, որևէ մարդու տուն մտնելը, մարդու սեփականություն խլելը, դա չի մարսվում։ Դրա համար, այսինքն շուտ թե ուշ պետք է պատասխան տաս։ Հետևաբար այսօրվա իշխանությունը եւ նրա հրահանգները կատարող ուժային կառույցների ներկայացուցիչները պետք է հասկանան, որ որևէ իշխանություն հավերժ չի ու հատկապես այս իշխանություն։ Ես հույս ունեմ, որ քննչական կոմիտեի տեսանյութից հետո հույս ունեմ, որ իշխանությունը դաս է քաղել, որ ոչ ոք չի ողջունում մարդուն իր տան մեջ գնալ կինոյի կադր ստանալ, փորձել մի քանի տասնյակ մարդով այդ մարդուն գցել գետնին, փորձել տապալել, դա նկարել, ցույց տալ եւ ստանալ քննադատություն։ Ես հույս ունեմ, որ այդ բարեկրթության ժեստ անող մարդիկ նաև հասկացել են, որ դա եւս հասարակությունը չի ընդունում, ամեն դեպքում Գագիկ Ծառուկյանի օրինակը դա ցույց է տվել։ Ես դրական կարծիք չեմ լսել այդ ամենի մասին։ Իհարկե դա ոնց ասեմ խուժանություն է։ Բայց գիտեք ինչի է դա արել։
Դա արել են նաև դատավորներին, քննիչներին, այն որ ամեն օր խփում են մուրճը մի բան գողանում են, դրանց վրա ազդելու համար։ Դա արել է, որ նաև ցույց տա, տեսեք, ես այս ճանապարհով եմ գնում, այդ հրահանգները կատարեք։ Այդ տեսարանի լկտի նաև մեսիջը ուղղված էր իրեն ծառայող քննչական, դատական եւ մնացած համակարգին։ Բայց հանրությունը, ասենք, նույն Գագիկ Ծառուկյանին չսիրող մարդն էլ ամենավերջին հայանքով ասել է, որ սա տգեղ եւ լկտի պահվածք է։ Ի վերջո 8 տարին ձևավորել են ծառայողները, ծառայում են, չծառայողները չեն ծառայում եւ բազմաթիվ մարդիկ նաեւ չծառայելուց հետո բարձր պաշտոններից ազատման դիմումներ են գրել, հուսամ այս ամենը եւս հասկացել է։ Դե պատասխանատվության ժամը թող բոլորիս համար լինի մեր սխալների համար։ Անցնելու է միևնույնն է մեր երկիրը հաղթահարելու է այս իրավիճակը ու այս ամեն ինչի համար մեղավորները, պատասխանատուները վստահ պատասխան են տալու։ Այս լավատեսական կամ արդար նոտայի վրա ավարտենք մեր զրույցը, պարոն Սաղաթելյան, շնորհակալ եմ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ իմ հյուրը ՀՅԴ Գերագույն մամլի ներկայացուցիչ ազգային ժողովի պատգամավոր Իշխան Սաղաթելյանն էր։